Բարև ձեզ, ռուս-թուրքական վանդակն է, շարունակում ենք մեր զրույցների շարքը։ Մենք անցյալ անգամ հասանք 1921 թվականի ապրիլին, երբ որ արդեն Երևանում հակաբոլշևիկյան փետրվարան ապստամբության պարտված զորքը, նաև ժողովուրդը, այդ թվում մտավորականությունը, տեսանք, որ նահանջում է Երևանից, թողնում է Երևանը, Երևան նորից մտնում են բոլշևիկները, նահանջում է Գառնիով, Վեդիով, Վայոց ձորով, մտնում է արդեն դեպի Սյունիք է շարժում և մտնում է այն տարածքը, որը Նժդեհի վերահսկողության տակ էր։ Այստեղ մեր երկու ոնց որ զուգահեռ մենք երկու պատմություն ունենք, մի հատ առանձին խոսել ենք փետրվարյան ապստամբության մասին, մանրամասն հասցել ենք մինչև 21 թվականի ապրիլ, առանձին զուգահեռ խոսել ենք նույն ժամանակում, ուրեմն 20 թվականի վերջից մինչև 21 թվականի ապրիլ, ինչ է տեղի ունեցել Սյունիքում։ Սա երկու զուգահեռ պատմություն են, գալիս հատվում են այստեղ մի կետին։ Սյունիքի մասին մենք դեռ խոսելու ենք, որովհետև այնտեղ դեռ իրադարձություններ կան ապրիլ, մայիս, հունիս, մինչև հուլիսի սկիզբ։ Մենք դեռ հետևելու ենք, թե այդտեղ ինչ է տեղի ունենում, այնքան ժամանակ, քանի դեռ Նժդեհը Սյունիքում է, 21 թվականի հուլիսին է դուրս եկել Սյունիքից, բայց հիմա մենք այս պահին պետք է մի հատ վերադառնանք նորից Երևան և տեսնենք այստեղ ինչ է տեղի ունում, երբ որ նորից բոլշևիկները վերադառնում են Երևան և վերահաստատվում է բոլշևիկյան իշխանությունը Հայաստանում, սա դեռ վերջնական չի այն իմաստով, որ Սյունիքը դեռ մնում է այդ բոլշևիկյան նոր կառավարության վերահսկողությունից դուրս, կրկնեմ, մինչև 21 թվականի հուլիսի սկիզբ, բայց Երևանի իմաստով սա արդեն բոլշևիկյան իշխանության Սովետական Հայաստանի վերջնական, այսպես ասած, հաստատումն է արդեն մինչև մեր տեսած ժամանակները, մինչև 1991 թվական։ Հիմա ինչի՞ կարևոր մի հատ մի պահ վերադառնալ նորից Երևան, որովհետև այստեղ տեղի ունում քաղաքականության կտրուկ փոփոխություն։ Ոչ թե այն իմաստով, որ բոլշևիկներն են նորից գալիս, այդ իմաստով իհարկե նույնպես, բայց այն իմաստով, որ հենց բոլշևիկյան քաղաքականությունը Հայաստանում կտրուկ փոխվում է, այս նոր բոլշևիկյան կառավարությունը ի տարբերություն են առաջին հեղկոմի, այսպես կոչված, հա, իշխանության, որ եղավ 20 թվականի դեկտեմբերից մինչև 21 թվականի փետրվարի կեսեր, ի տարբերություն սրա սկսում է վարել այլ քաղաքականություն, ավելի մեղմ քաղաքականություն բոլոր բնակավարներում, և սա, այսպես ասած, ոչ թե պապահական, այլ մտածված և նույնիսկ ձևակերպված, այսինքն իրենք նաև դա ասում էին, որ մենք հիմա այլ քաղաքականություն ենք վարելու Հայաստանում։ Մենք մի հատ կանրադառնանք իհարկե ինչի մասին է խոսքը, այդ ինչ նոր քաղաքականություններ և ինչով էր դա արտահայտում և ինչով էր դա պայմանավորված ամենակարևորը, դրա մասին կխոսանք, ուրեմն ընդհանրապես ավանդաբար տենց մեր պատմագիտության մեջ մոտավորապես այսպես է ամրապնդված, որ գալիս է ուրեմն Հայաստան Ալեքսանդր Մասնիկյանը, դառնում է ինքը արդեն Հայաստանի ղեկավար, կառավարության ղեկավար, և քանի որ այսպես Մասնիկյանը լավ մարդ էր, հայրենասեր մարդ էր, բարի մարդ էր, ինքն է սկսում է նոր քաղաքականություն վարել, ավելի լավ, ավելի մեղմ, ավելի բարի։ Ու իհարկե անձերի դերը պատմագիտության մեջ, պատմության մեջ ընդհանրապես թերագնահատել չի կարելի, մենք էլ չենք թերագնահատում, տեսնում ենք, որ անձերի մասին էլ մանրամասն խոսում ենք, բայց իհարկե սա պատմություն չի, սա հեքիաթ է, որ ինչ-որ մի բարի մարդ է գալիս և դրա համար քաղաքականությունը փոխվում։ Ես չեմ ասում, այդպես է հենց չոր ձևով ներկայացվում, բայց մոտավորապես պատում է այդպես է և մինչև հիմա ապրում է։ Սա ինչու եմ նաև այս հարցին կարևորություն տալիս, որտեղ մինչև հիմա էլ կան, օրինակ Հայաստան մանհատներ, խմբեր, որոնք խոսում են Մասնիկյանից, Մասնիկյանի ճանապարից, և որպես օրինակելի են դա նաև նույնիսկ այսօրվա համար, մանավանդ հենց որ բան է լինում, ժամանակ առ ժամանակ այդ թեման վերածնվում է, չէ, միութենական պետություն և այլն հանկարծ հայտնում են մարդիկ և սկսում են մեզ պատմել Մասնիկյանի ճանապարհի մասին։ Դրա համար արժի, որ մենք մի քիչ ավելի մանրամասն նախ անձի հետ ծանոթանանք Մասնիկյանի, ավելի մանրամասն տեսնենք, թե այդ քաղաքականությունը, որը իսկականից նոր էր և տարբերվող էր Մասնիկյանի, ինչով էր իրականում պայմանավորված և ինչ արդյունքների է իրականում բերում, եթե բերում է, մենք սա մի հաղորդմամբ չենք անի, որովհետև մենք առանձին կխոսենք, երբ որ արդեն ավարտենք այս 21 թվի մասը, մենք դեռ մի քանի 2-3 գուցե ավել հաղորդում էլ որոշ չափով կնվիրենք, ուրեմն Սովետական Հայաստանի առաջին տարիներին, այդտեղ կան կարենք, հետո չենք շարունակի, որովհետև մեր թեմայի տեսակետից դա արդեն այդքան էական չի, բայց այդ առաջին մի 2-3 տարին շատ կարևոր է, առաջին ոչ թե 2-3 տարին, 2-3 հաղորդում, առաջին մի քանի տարին, 20-ական թվերի
մենք պետք է այդտեղի դրամաբանությունը հասկանանք, որտեվ այդտեղ իրոք շատ կարևոր օրինաչափություններ կա։ Դրա համար ես ուզում եմ ասեմ, ես մի հաղորդումով չեմ պատմել ես Միասնիկյանի եւ դրա քաղաքական կուրսի թեման։ Բայց այսօր, այսպես ասած, կսկսենք եւ մտքում կպահենք այն մյուս հաղորդումների ժամանակ այս մեկը մտքում կպահենք։ Ուրեմն նախ մի հատ մի քիչ հասկանանք վերջը ով էր Ալեքսանդր Միասնիկյանը, չգիտեմ, երևի անունը բոլորդ լսել եք կամ մեծ մասը լսել եք, դե Երևանում արցանն էլ կա, գիտեք, հա, բայց հազիվ թե դրանից ավել կարծում եմ, որովհետև էլի նույն էս մեր բանն է։ Մեր ցավոք սրտի ավանդույթն է։ Նույնիսկ մարդիկ, որոնք այդտենց խոսում են Միասնիկյանը, այսօր էլ օրինակ են բերում, համարում են, որ կան ինչ-որ Միասնիկյանի ճանապարհ, որ այսօր էլ մենք պետք է եւ կարող ենք ընդունել, նույնիսկ այդ մարդիկ մեծ հաշով, երբ որ մի քիչ խորանում ես, հասկանում ես, որ իրենք չեն դրել հենց իրենց հերոսի, հա, հերոսի, որտեղ իրենք են օրինակը բերում, չեն դրել ուսումնասիրել։ Լավ, այդ մարդու կենսագրությունը, այդ մարդու քաղաքական դրդապատճառները, այդ մարդու կերպարը ընդհանրապես, որը իրական շատ բարդ ու հետաքրքիր կերպար է, ես որպես կերպար ունակ սիրում եմ իրան, որպես գործիչ չեմ ընդունում, բայց նաև այստեղ իմ սիրելու չսիրելու հարցը չի, պետք է կոնկրետ վերլուծություն անել եւ կոնկրետ տեսնել, արդյոք այդ քաղաքական կուրսը հենց նույն Միասնիկյանի ինքը բերում է հաջողության, թե չի բերում։ Եվ մենք հետագան կտեսնենք, որ իհարկե չի բերում, եւ նույնիսկ շատ ողբերգական ավարտ են ունենում, բայց մարդիկ, որոնք խոսում են Միասնիկյանից, դա կամ չգիտեն, կամ չեն տեսնում, կամ անտեսում են, եւ սա կարևորագույն քաղաքական, պատմական կարևորագույն դասերից մեկն է մեզ համար, որ այս թվացյալ ճանապարհ կա, որ դու մի քիչ անկախությունդ զիջես եւ այսպես ասած, բայց փորձես նաեւ պահպանել, այսպես ասած, կիսանկախ վիճակ։ Էդ է մեծ հաշվով Միասնիկյանի այդ քաղաքականության բանը, բայց ինք հաջողության չի հասնում եւ մենք կտեսնենք թե ինչու։Ունեցել ենք մի հատ զրույց, եթե հիշեք, ուրեմն որտեղ մենք անդրադարձել ենք այն թեմային, թե ընդհանրապես ովքեր են այդ հայ բոլշևիկները, հա, այդքան որ խոսում ենք, մոտավորապես ինչ ծագումնաբանություն ունեն, ինչ կերպարներ են եղել, ինչ են մտածել, ինչ են զգացել եւ այլն, սա հիշում եք, նրա համար ենք խոսել, որ կենթանի պատկերացնենք պատմական դեպքերը, այդ զրույցի մեջ որոշ չափով նաեւ Միասնիկյանն ենք անդրադարձել, բայց հիմա հիշելով, մտքում պահելով այդ խոսակցությունը, այդ հաղորդումը, մի քիչ ավելի հենց կոնկրետ Միասնիկյանի վրա կենտրոնանանք, ուրեմն ծնունդով նոր Նախիջևանից էր, այսինքն այն, որ հիմա Ռոստովում, հա, Դոնի Ռոստովում կա, այդ գիտեք, նոր Նախիջևան մտած է հիմա Դոնի Ռոստովի մեջ, գիտեք, այդտեղից շատ հայեր են հայտնի դուրս եկել, նույն Միքայել Նալբանդյանը, նույն ասենք օրինակ Մարտիրոս Սարյանը, դաշնակցական գործիչներից օրինակ Սիմոն Վրացյանը եւ շատ ալիք։ Մեծ հայ համայնք ա եղել եւ այդտեղից շատ հայտնի մարդիկ են ժամանակին դուրս եկել։ Նոր Նախիջևանցերը նաեւ Ալեքսանդր Միասնիկյանը, կեղծանուններից մեկը իր այդեպ նաեւ Մարտունի, այդ Հայաստանում եւ Ղարաբաղում, որ այդքան Մարտունի քաղաք կա, երկու հատ Հայաստանում կա, մի հատ էլ Ղարաբաղում կա, այսինքն Հայաստանում ասելով այն սովետական Հայաստանի տարածքով, թե չէ Ղարաբաղը առանձնացնում ենք, ոնց որ երկու տարբեր երկրներ են, իրականում այդպես չի, երկիրն մեկն է, երեք հատ ուրեմն մենք ունենք Մարտունի քաղաք, այդ դրանք բոլորը Միասնիկյանի անունով են Մարտունի դրված, այ միջալից ուղակի որ իմանաք, ուրեմն ինքը գիտեք այն ժամանակ, եթե հիշեք, ասել եմ, բավականին տիպիկ ուղի է հայ բոլշևիկի համար անցել, ինչ իմաստով եղել է սկզբում շատ կարճ ժամանակ, երիտասարդ տարիներին դաշնակցության անդամ, հետո եղել է հայկական սոցիալ-դեմոկրատական կուսակցության անդամ, սրանց մասին խոսել ենք, կարծեմ կարևոր է հիշել, այսպես կոչված դրանք հետո բոլշևիկյան գրականության մեջ կոչվում էին սպեցիֆիկներ, ոչ վատ իմաստ ուներ այդ բառը, բոլշևիկյան ժարգոնում սպեցիֆիկներ, ինչու՞ շեշտում, փոքրիկ կուսակցություն ա եղել, բայց շեշտում եմ, որովհետև հետագայում մենք տեսնենք, երբ որ 1920-ականների մասին խոսանք սովետական Հայաստանի, կտեսնենք, թե ինչքան կարևոր առանցքային նույնիսկ տերմին է դառնում այդ սպեցիֆիկները, սպեցիֆիզմը եւ սպեցիֆիկ լինելը ինչ որ մի ժամանակում թեկուզ բոլշևիկ գործչի համար ինչքան կարևոր բան է դառնում ներքաղաքական, որտեղ ներքաղաքական պայքար սովետական Հայաստանի առաջին տարիներին կար հենց բոլշևիկների ներսում, ինչքան կարևոր է դա դառնում եւ իրականում ինչ է սրա տակ թաքնված, ինչի է դա կարևոր դառնում, հա, որովհետեւ այդ սպեցիֆիկ տերմինը դառնում է հոմանիշ այն ժամանակվա քաղաքական ժարգոնում բոլշևիկյան Հայաստանում, Հայաստան են բոլշևիկների, որոնք Հայաստանի ավելի համեմատաբար ավելի անկախ
դիշքի կողմնակից էին եւ առաջին հերթին ինձ միասնիկյանի եւ նրա ֆրակցիա եւ դրա դեմ կատաղի պայքար են մտնում այդ սպეციფიկ բառը դառնում է մի ժամանակ հիմնական քաղաքական քֆուր այսպես ասած բոլշևիկյան սովետական հաստատ բայց այս պահին դեռ չի 1921 թվականին դեռ չի բայց հատուկ շեշտեցի որ հիշեք սա ուրեմն միասնիկյանը նույնպես լինում է այդ առանձին Հայաստանի առանձին սոցիալ-դեմոկրատական կուսակցություն կար, ոչ բոլշևիկյան, ոչ մենշևիկյան, հա, եւ այդ դրա անդամ է լինում, հետո արդեն 1906 թվականից ինքը դառնում է արդեն Ռուսաստանի սոցիալ-դեմոկրատական կուսակցության անդամ, իսկ սոցիալ-դեմոկրատական այն ժամանակ այսօրվա տերմինների հետ շատ մի բան է, այսօրվա տերմինով սոցիալ-դեմոկրատը մի քիչ ուրիշ բան է։ Հենց այդ բոլշևիկյան կուսակցությունը ինքն նույնպես Ռուսաստանի սոցիալ-դեմոկրատական կուսակցությունն էր, որը հետո բաժանվեց երկու մասի՝ բոլշևիկ-մենշևիկ։ Բայց պաշտոնական անունը Ռուսաստանի սոցիալ-դեմոկրատական կուսակցություն էր, մինչև 17 թիվ կարծեմ 1900։ Վերջը, միասնիկը արդեն դառնում է այդ կուսակցության անդամ եւ այդ կուսակցության մեջ էլ բոլշևիկյան ֆրակցիայի մեջ է մտնում։ Սա կարճ իրա, այսպես ասած, կենսագրությունը մինչև 1917 թվական, հա, նաև հասնում է ծառայել ռուսական բանակում, իդեպ, պրապորշիկի կոչում է ստանում, առաջին համաշխարհայինի ժամանակ պատերազմին է մասնակցում, զորակոչվում է բանակ, բավականին, այսպես, աչքի է ընկնում, որովհետև 3 բան է ստանում, շքանշան է ստանում ռուսական, այնտեղ չեմ հիշում Սուրբ Ստանիսլավի, Սուրբ Աննայի, տենց մի քանի, երեքա շքանշան է մի խոսքով ստացած լինում, այսինքն բավականին աչքի է ընկնում իր բանի համեմատած, նույնիսկ այս բան մակարդակում տեղական մակարդակի հրամանատարի դեր է ունենում այնտեղ։ Հետո արդեն երբ որ 17 թվականի հեղափոխությունը տեղի ունում սկզբում Փետրվարյան, հետո բոլշևիկան ընդհանրապես միասնական ուսով վերադառնում ավելի այդ ակտիվ քաղաքական դիրքի եւ ընդհանրապես պետք է ասել, որ Հայաստան ինքը գալիս է 1921 թվականին, այդ ընթացքում 1917-ից 21 ինքը կարողանում է ուրեմն բոլշևիկյան կուսակցության մեջ համառուստա ռուսաստանյան մասշտաբով, ոչ թե հայաստանի, այլ ռուսաստանյան մասշտաբով շատ կարևոր ֆիգուրներից մեկն է ինքը լինում, շատ կարևոր, այսինքն մեր հայերից երևի, չգիտեմ, ուրիշ ոչ մեկը այդքան կարևոր դիրքերի չի հասել հայ բոլշևիկներից, ու կարող ինչ որ մեկ-երկու անունել, ինչ որ մեկը հիշի, բայց ինքը կարճ ասած միասնիկյանը համառ Ռուսաստանյան մասշտաբով այդ հեղափոխության ընթացքում հայտնի ֆիգուր է դառնում։ Այս կարևոր է հասկանալ, որ ում են ուղարկում Հայաստան եւ ինչու։ Ինքը ուրեմն սկզբում գործում է Բելարուսիայում եւ միջազգ Բելարուսիայում ինքը ոչ հիմա հայտնի անուն է Միասնիկով որպես հրապարակներ կան, փողոցներ կան, կարծեմ ոչ հիմա չեն վերանվանել, չնայած ինքը անկախ Բելարուսիայի դեպ ստեղծմանը դեմ էր, կողմ էր որ Ռուսաստանի հետ։ Բանի կարճ ասած 17 թվականի հոկտեմբերին սովետական իշխանությունը Մինսկում հաստատելու գործում ինքը ղեկավար առանցքային դերեխաում, ասենք ինքն էլ նում այդ հեղափոխական, չգիտեմ, կոմիտե, ինչ էր կոչում, չեմ հիշում, նախագահ Մինսկում սովետական իշխանություն հաստատող, հետագայում լինում է արդեն մի քիչ ավելի ուշ 19 թվականին Բելարուսի, արդեն ստեղծում են Բելարուսի հանրապետություն, Բելարուսի ուրեմն այդ կուսակցության այն ժամանակ քարտուղար չէր, կենտրոնական կոմիտեի նախագահ, լինում է նաև մի կարճ ժամանակ Բելարուսի կառավարության ղեկավար, լինում է նաև էլի Բելարուսի ռազմական նախարար, տարբեր հրամանատարական բարձր պաշտոններ արդեն այս դեպքում բարձր պաշտոն կարմիր բանակում զբաղեցնում է, ուրեմն նախ լինում է արևմտյան ճակատի հրամանատար, դա 18-ի սկիզբ, բայց հաջողության չի հասնում, գերմանացիները Մինսկը վերցնում են, ինքը Մինսկի պաշտպանությունը պետք է կազմակերպեր չի կարողանում, բայց ամեն դեպքում մնում է այդ հրամանատարական պաշտոնների, հետո արդեն սովետալեհական պատերազմի ժամանակ նույնպես լինում է ճակատի ոչ թե հրամանատար, այլ բան, քաղաքական հրամանատար, այդ պալիտրուկ, ամբողջ արևմտյան ճակատի, այսպես ասած, պալիտրուկն է լինում այդ պաշտոնները, էլի ես ուզում բոլորը չեմ ուզում թվարկեմ ձեր գլուխը տանեմ, բայց որ պատկերացնեք, դրա համար էլի մի քանի մանրամասն ավելացնեմ, ուրեմն հետո ինքը 19 թվականից կարծեմ 19-ի երկրորդ կեսից Բելարուսից տեղափոխվում է արդեն Մոսկվա, եւ այստեղ ինքը լինում է ուրեմն Մոսկվայի, ուրեմն կուսակցության Մոսկվայի շրջանի կոմունիստական կուսակցության բնականաբար ղեկավարը, այսինքն հասկանում եք, դա այլ բավականին բարձր դիրք է բոլշևիկյան հիերարխիայում, ամբողջ Մոսկվայի, որը կենտրոնն է արդեն, կուսակցության ղեկավարն է լինում Միասնիկյանը,
Այստեղ նույնպես ռազմական պաշտոններ էլի զբաղեցնում, այնտեղ կար ունեին իրանք բան ռիվոլյուցիոնը վայնի սավետ, այսինքն հեղափոխական ռազմական խորհուրդ, դա ամբողջ ուրեմն սովետական միություն դա չէր դեռ ժամանակ, ամբողջ այդ սովետական Ռուսաստանի ռազմաքաղաքական գլխավոր ղեկավար մարմինն էր, այսինքն ռազմական, sense ռազմական ոլորտի քաղաքական ղեկավարն էր, այ դրա անդամ էր նաև Մյասնիկյանը, էլի ամբողջ սովետական միության հետագա մասշտաբով, սկզբում դա Ռուսաստանի մասշտաբով էր, երևի էլ կարևոր բան չմնաց ասելու այս իրաբանի, էլի ինչ որ բաներ գուցե կային, ասենք, բայց երևի այդքան էական չեն, լավ, այսքանով կանգառնենք այն ինչը, որ Մյասնիկյանը եղել է ուրեմն որպես բոլշևիկ Ռուսաստանի մասշտաբով, ու հետագայում արդեն 21 թվականին գալիս է Հայաստան, այստեղ կար ժամանակի դեպ մի տարի է ինքը լինում Հայաստանի կառավարության ղեկավար, 21-ից 22 թիվը, 22 թվից նրան տեղափոխում են, այն ժամանակ ստեղծեցին նորից ուրեմն այդ անդրկովկասյան հանրապետություն կար, ոնց որ սովետական իշխանությունը, որ այստեղ հաստատվեց, սկզբում այդ 3 առանձին հանրապետություններն էին, հետո միացյալ ստեղծեցին անդրկովկասյան հանրապետություն, որի մեջ որպես առանձին միավորներ մտան Հայաստան, Ադրբեջան, Վրաստան, եւ այդ առանձին անդրկովկասյան հանրապետությունը դե բնականաբար ուներ իր կառավարությունը, իր ակուսակցական մարմինները եւ այլն եւ այլն, եւ դա այդպես պահպանվեց մինչեւ 1936 թվին, դա բան արեցին այդ անդրկովկասյան հանրապետությունը, ոնց որ այսպես ասած կոպիտ ասած ցրեցին, նորից դարավ 3 ուղակի առանձին հանրապետություն, բայց այդ ժամանակ սովետական միության մեջ մտել են ոչ թե այսպես միայն անմիջապես Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, այլ մտել է անդրկովկասյան հանրապետությունը, որի կազմում արդեն Հայաստան, Ադրբեջան, Վրաստան, եւ Մյասնիկյանի 22 թվականին տեղափոխում են արդեն անդրկովկասյան հանրապետության մեջ ղեկավար պաշտոնների, ըստեղության մի բան ինքը եղել է նաեւ անդրկովկասյան այդ հանրապետության ղեկավարը փաստացի, կամ լավ sense ասենք ղեկավարներից մեկը, այս արդեն առաջ ենք ընկնում, բայց որ պատկերացնենք էլի իր հեղինակության եւ դիրքի առմամբ, եւ հա, բայց Հայաստանը, Հայաստանից ինքը այսպես ասած գնում է, բայց փաստացի էլի այդ ընթացքում, երբ որ ինքը այդ պաշտոնի հանդեր անդրկովկասյան, էլի Հայաստանի առաջին դեմքը փաստացի ինքն է, որովհետեւ նախ իր ֆրակցիան է, որովհետեւ բոլշևիկյան կուսակցության մեջ էլ կային տարբեր խմբավորումներ, այդ թվում Հայաստանի բոլշևիկների մեջ կային խմբավորումներ, եւ այդ ժամանակվա ուժեղ առաջատար խմբավորումներից մեկը հենց Մյասնիկյանի խմբավորումներ, որի մեծ մասը այ Մյասնիկյանի պես նախկին այդ սպეციფიկներն էին, նախկին հայկական առանձին սոցիալ-դեմոկրատական կուսակցության անդամներ, եւ փաստացի իրենք են շարունակում ղեկավարել, երբ որ Մյասնիկյանը անդրկովկասյան այդ բանում է պաշտոններ զբաղում, իրենք են ղեկավարում, եւ փաստացի այդ նույն Մյասնիկյանական կուրսը շարունակում է, չնայած Մյասնիկյանը ինքը էլ է ասում Հայաստանի կառավարության ղեկավարը 1 տարի ընդամենը եղել, 21-ից 22 թվականը, դե հետո երևի գիտեք 25 թվականին ավտովթարից մահանում է, դրան մենք անպայման կանադառնանք արդեն առանձին, փորձենք հասկանալ դա իրոք, այդպես պատահական մահեր, պատահական չէր եւ ինչ հետեւանքներ քաղաքական ունեցավ, ամեն դեպքում ես ամեն ինչը շեշտեցի, որպեսզի դուք պատկերացնեք, որ ստեղ խոսքը մեր հայ բոլշևիկների մեջ եզակի մի դեմքի մասին է, որը համառուսական մասշտաբով ֆիգուր է, եւ եթե չմահանար աճեր, մի գուցե նույնիսկ ընդհուպ մինչեւ ամենաբարձր ղեկավար պաշտոնները ունենար սովետական միության մասշտաբով, ռեալ բարձր պաշտոն։Այսքանը Մյասնիկյանի մասին, որպեսզի մենք պատկերացնենք ընդհանրապես, հիմա Մյասնիկյանը գալիս է Հայաստան, դե ինչ է նշանակում գալիս է Հայաստան, պարզ է ոչ թե ինքն է որոշում, ես ուզում եմ գնամ Հայաստան, այլ ուղարկում են իրան Հայաստան 21 թվականին Պետերվարյան ապստամբության ճշմարը զուգահեռ, որ ինքը ղեկավարի Հայաստանը։ Հա, մի բան էլ այստեղ մոռացա ասել նաև Մյասնիկյանի մասին, որպես այսպես ասած հայ, ինքը դե Լազանյան ճեմարանն է, Լազանյան ճեմարանում է սովորել, գիտեք Պետերբուրգում այդ հայտնի ճեմարան, որ շատ այն ժամանակվա մտավորականներ եւ գործիչներ սովորել են, ինքը բավականին լավ հմուտ գիտեր հայ գրականությունը, նաեւ գրականագետ էր, գրականագիտական հոդվածների հեղինակ էր եւ այլն, այսինքն այդ առումով հա, ինքը հայկական կրթություն ուներ, հայկական մշակույթի կրող էր, այս ամենով հանդերձ, այսինքն այս ամենը իր մոտ զուգահեռ է,
bolșevikian barcer dişker, baş naev haikakan mşakuti bavakanin lav gitak. Esel, orpsi patkere haskanak. Baş haskan mek çe, sam inchu vor asum sa voch govka, voch el hakarak, sa menk entamne pastern enk uakis en sharum. Velutyunu menk aranzin kanenk, es zut imanalu hamar te mi masen enk khos. Ha, uramen ugarkum en Hayastan, yev asetsink vor tegi unenum կտրուկ փոփոխություն քաղաքականության։ Ուրեմն մի հատ հասկանանք, թե այդ փոփոխություն կոչվածը ինչ էր։ Ուրեմն ասացինք, փոփոխություն եւ քաղաքականության մեջ, եւ տնտեսական քաղաքականության մեջ, եւ մշակութային քաղաքականության մեջ։ Ընդհանուր առմամբ սա հետեւյալն է նշանակում, որ նախ քաղաքական հալածանքները, այսինքն այն խմբերի դեմ, ոչ բոլշևիկ խմբերի դեմ քաղաքական հալածանքները կամ դադարում են, կամ մեղմանում են։ Հիշում եք, որ այն ոնց որ առաջին բոլշևիկյան կառավարություն Հայաստանի, հա, այդ Կասյանի կառավարությունը, որին Փետրվարին ապստամբությունը տապալեց, նրանք շատ ուժեղ հալածանքների քաղաքականություն էին վարում, դաշնակցության դեմ, մյուս կուսակցությունների դեմ, ոչ միայն դաշնակցության, բազմաթիվ մարդիկ էին բանտեր նստում, նաև ուղակի գնդակահարվում, կամ չգիտեմ, նույնիսկ կացնահարվում, ոնց որ Երևանի բանտում 10-21-ի փետրվարին, այս քաղաքական հալածանքի քաղաքականությունը փոխվում է կամ գոնե մեղմվում է։ Մյուսը տնտեսականը, տնտեսության մեջ նույնպես շատ, այսպես բռնի մեթոդներով էր կառավարվում, առաջի կառավարում, առաջին բոլշևիկյան կառավարությունը Հայաստանը, ստեղ նորից փոխվում է, ավելի տնտեսական ազատություն են տալիս եւ այլն։ Տարբեր խավերի նկատմամբ, ասենք օրինակ Տաճկահայ գյուղացիների նկատմամբ, որի դեմ ընդհանրապես բոլշևիկները չէին վստահում այդ խավին, դե ճիշտ է նանում էին, որ նրանք էլ չէին սիրում բոլշևիկներին և ռուսամետ չէին ընդհանրապես, այս խավի նկատմամբ նույնպես որոշվում է ավելի հանգիստ մեղմ քաղաքականություն վարել, նաև ներման քաղաքականություն, ով որ մասնակցել է տարբեր հակաբոլշևիկյան շարժումներին և այլն և այլն, այդ ներման քաղաքականությունն է ընդունվում ընդհանրապես, հա, եւ սա հենց ինքը Միասնիկյանը հրապարակային ձևակերպում է, այսինքն սա ոչ թե փոփոխությունն է, որ ուղղակի լռելային տեղի ունենում, այլ հրապարակայինորեն սա ձևակերպվում է եւ ասվում է, որ այսինքն բոլշևիկ ղեկավարության կողմից հենց եւ իդեմս հենց Միասնիկյանի ասվում է, որ հեղկումը, այսինքն Կասյանի կառավարությունը, այն հինգ առաջին կառավարություն բոլշևիկան սխալ քաղաքականություն է վարել Հայաստանում, սխալ քաղաքականություն է վարել տարբեր շերտերի նկատմամբ, գյուղացիների նկատմամբ, ընտավորականների նկատմամբ, քաղաքական ուրեմն հակառակորդների նկատմամբ, այս ամեն ինչը ընդունվում է որպես սխալ, եւ հետագայում նույնիսկ սովետական Հայաստանի պատմագիտության մեջ սա տենց ընդունված եղել, որ այո, հեղկումը սխալներ է արել, եւ դրա համար տեղի ունեցել Փետրվարյան ապստամբությունը, նույնիսկ այս սկսում են որոշ չափով արդարացնել, որտեսեք գյուղացիները, հայ գյուղացիները մասնակցեցին Փետրվարյան ապստամբությանը, որովհետև նրանք սխալ քաղաքականություն էին վարում, եւ հիմա մենք այդ սխալը չենք կրկնելու, այլ հակառակը, նոր քաղաքականություն ենք վարելու, եւ Միասնիկյանը շեշտում է նախ գյուղացիության հանդեպ, որովհետեւ մենք ասում ենք, չպետք է համարենք, որ հայ գյուղացին ազգայնական է կամ դաշնակ է, մենք պետք է այդ գյուղացու նկատմամբ լավ տրամադրվենք, հատուկ շեշտում է Տաճկահայերի պահը, նաեւ մտավորականության պահը, գիտեք, որ մտավորականներից շատ-շատերը ասում են, այդ ժամանակ Փետրվարյան ապստամբության ճնշումից հետո նրանք փախնում են Սյունիք եւ հետո հայտնում են Թավրիզում, դրանց մեջ ասենք, չգիտեմ, նույն օրինակ շատ ենք հիշատակի Ալեքսանդր Թամանյաններ, դրանց մեջ հիմա կարող ենք բոլոր ինչը հիշեմ, Կոջոյաններ նկարիչ հայտնի նույն բանի Հայաստանի գերբի հեղինակներից եւ այլն եւ այլն, սրանք հա Հրաչա Աճարյաններ լեզվաբան հայտնի եւ շատերը, եւ սրանց է, որ Միասնիկյանը կոչ է անում վերադառնալ եւ ասում է, որ ոչ մի պատիժ չի լինելու, ոչ իմ աչինու, եւ սրանք իրոք մի մասը վերադառնում է եւ իրոք մտավորականության նկատմամբ որոշ ժամանակ այլ քաղաքականություն է վարվում։ Բացի այդ, բացի Միասնիկյանից, ուրեմն Լենինից հատուկ ստանում են ուրեմն նամակ, Սովետական Հայաստանի նամակ է գրում, ես չգիտեմ, այսօրվա սերունդը Լենինի անունը տենց ինչքան գիտի, մենք ով որ Սովետում մեծացել, այդ Լենինի անունը ամենամանկուց ամբողջ օրը լսում էինք, հա, գիտեք, Լենինը այդ Սովետական Ռուսաստանի ղեկավարներ եւ այդ հեղափոխության առաջնորդներ, Լենինից նամակ է ստանում, որ սխալ քաղաքականություն է վարվել Հայաստանում եւ որ ուրեմն պետք է փոխել այս քաղաքականությունը եւ նոր քաղաքականություն վարել։ Ուրեմն սա է շատ մոտավոր ընդհանուր գծերով այս նոր քաղաքականության էությունը։ Հիմա սա քաղաքականության փոփոխությունն էր, բայց եկեք հասկանանք ինչն էր պատճառը, որ ինչի օրինակի համար Լենինը
որը հաստատ շատ այնպես բարի ու փափուկ մարդ էր, աշխարհի ամենադաժան հեղափոխությունից մեկի ղեկավարը եւ ամենակոշտ ու դաժան մեթոդներով քանի տարի այդ հեղափոխությունը ղեկավարած եւ հաջողության հասցրած, նույն Մյասնիկյանը, որը մենք տեսանք կենսագրությունից, մարդը, որը 1917-ից 21 թվականին բոլշևիկյան, այդ ռուսական բոլշևիկյան կուսակցության մեջ նման դիրքեր է զբաղեցրել, այդ թվում նաև ռազմական դիրքեր, ինքը հաստատ չէր կարող այսպես ասած փափկասում մարդ լինել, շատ դաժան որոշումներ մարդ պետք է ընդունած լինել եւ իրականացրած լինել մանավանդ որպես ռազմական գործիչ, այդ նույն Բելարուսում որպես ղեկավար, ուրեմն սովետական իշխանության մարդ, որը ի դեպ բան էր, դեմ էր, ասացինք միջալուս, ինքը լինելով Բելարուսիայի ղեկավար, դեմ էր Բելարուսիայի օրինակ անկախության Ռուսաստանից եւ այլն, ի՞նչ է լինում, որ հանկարծ տենց բարի ու կամեցող անձնավորություններ են դառնում եւ կոչեր են անում Հայաստանում փոխել քաղաքականությունը։ Իրականում շատ պարզ բան է տեղի ունենում, երկու հիմնական պատճառ կա։ Եվ այստեղ ոչ մի կապ չունի ոչ այդ անձերի բարիություն չարությունը, ոչ էլ ասենք մոգականությունը, ոչ էլ չգիտեմ Մյասնիկյանի թեկուս հայրենասիրությունը, այսպես ասած, այնպես այդ հայրենասիրությունը որպես գործոն պետք չի շատ տենց չափազանցնել որևէ մեկի դեպքում։ Ուրեմն նախ Ռուսաստանի մասշտաբով առաջին պատճառը, Ռուսաստանի մասշտաբով է փոխվում բոլշևիկյան քաղաքականությունը ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ Ռուսաստանում։ Այս ամեն ինչ ինչ որ ես ասացի Հայաստանի մասին, հիմա չկրկնեմ, հա, քաղաքականության փոփոխություն, տնտեսական քաղաքականություն եւ այլն եւ այլն, այս ամեն ինչը նույն 1921 թվականին փոփոխվում է նաեւ Ռուսաստանում, ու էլի մեծ ծերունդը կհիշի, տենց տերմին կար սովետական ցենց ասած պատմության մեջ, գիտակցության մեջ, նեփ նովե էկոնոմիչ սկեպալից, կամ նոր տնտեսական քաղաքականություն, իրականում մենակ տնտեսական չէր, ընդհանուր քաղաքական կուրսը փոխվում է բոլշևիկների դեպի ավելի մեղմ բոլոր բնագավառներում, եւ դա կոչվում է այդ նեպի ժամանակաշրջան, դա տևում է մոտավորապես մինչեւ 20-ականների վերջ։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ Ռուսաստանում փոխվում է բոլշևիկյան քաղաքականությունը, մեղմանում է բոլոր ուղություններով, իհարկե համեմատաբար մեղմանում է, այնպես է, որ դիկտատուրան պահպանվում է բոլշևիկյան, բայց ընդհանուր առմամբ մեղմվում է։ Պատճառը էլի շատ պարզ է, մենք հիշում ենք, խոսել ենք նրա մասին, որ ոչ միայն Հայաստանում, այլև Ռուսաստանով մեկ 21 թվականի սկզբին տեղի ունենում լուրջ ապստամբություններ, խռովություններ ակաբոլշևիկյան, եւ սրանք արդեն ոչ թե այն քաղաքացիական պատերազմի ժամանակ ուրիշ էր, այդ մարդիկ, որոնք կռվում էին բոլշևիկյան իշխանության դեմ, այդ սպիտակ բանակները, դրանք ի սկզբանե հենց հակա բոլշևիկյան էին, բայց այստեղ ապստամբություններ են տեղի ունենում, որոնցից ամենակարևորը հենց այդ Կրոնշտատի ապստամբությունը, սրան մասին մանրամասն խոսել ենք, Կրոնշտատի ծո նավաստիների ապստամբությունը, հա, որոնք հենց բոլշևիկյան հենարաններից էին ամենասկզբից, դեռ մինչև բոլշևիկյան հեղափոխությունը, այդ Կրոնշտատի նավաստիները բոլշևիկյան ամենա այսպես հավատարիմ տարն են, եւ հանկարծ դրանք են ապստամբում բոլշևիկյան իշխանության դեմ, ապստամբությունը ճնշվում է, բայց հատկապես Կրոնշտատի ապստամբության որպես հետևանք, բայց նաև այն մյուսների, որոշվում է քաղաքականություն փոխել, այսինքն այդ ապստամբությունը անհետևանք չի անցնում, ճնշվում է, բայց հետևանքը մնում է, որ նաև քաղաքականությունը փոխվում է, որտեղ հասկանում է, որ եթե նույնիսկ Կրոնշտատն է մեր դեպ ապստամբում, դա արդեն լուրջ մարտահրավեր է, եւ քաղաքականության մեջ ինչ որ բան պետք է փոխել։ Սա համար ռուսաստանյան մասշտաբով։ Նույնը մենք տեսնում ենք զուգահեռ, գրեթե նույնը տեղի ունում Հայաստանում։ Այսինքն, եթե բացի այդ համար ռուսաստանյանից կոնկրետ Հայաստանում այս քաղաքականության փոփոխման, ուրեմն պատճառը նախ փետրվարյան ապստամբությունները, այսինքն հայ ժողովրդի կազմակերպած կամ հայ ժողովրդի մի մասի կազմակերպված դիմադրությունը եւ նաեւ Սյունիքի դիմադրությունը, այս երկուսն էլ Հայաստանում ստիպում են բոլշևիկներին փոխել քաղաքականությունը։ Սա ահավոր կարևոր է հասկանալ ընդհանրապես բոլոր ժամանակների համար, որովհետև սա է, որ մեր պատմագիտությունը որպես կանոն, չեմ ասում միշտ, բայց որպես կանոն նորմալ չի հասցնում մեր ժողովրդի գիտակցությանը, որ քո կազմակերպված դիմադրությունը, նույնիսկ եթե պարտություն ես դու կրում, բերում է արդյունքների, եթե դու չես դիմադրում, քեզ ավելի շատ են ճնշում, եթե դու դիմադրողականություն ես ցուցաբերում, նույնիսկ այնպիսի քեզանից հզոր ուժ, ավելի հզոր ուժ, ինչպիսին էր օրինակ բոլշևիկյան Ռուսաստանը, ինքը ստիպված սկսում է գոնե ժամանակավորապես հաշվի նստել քեզ հետ, եւ
Saia gălhavor, paciară pe păcuțean, voște vor miasnicheană, aveli leav martir ca în casiană. Deci, cascat cam aveli hairena să limigea, casiană, el pacas hairena să marcerie zăzasă. Pacas leav cigiter haigra ca nuțiune, pacas leav cer urămân haiga ca în mășa cu tintirea pe tumă, de polul ne la cam așa tot vaneseană vor hech cum ia în tamer, bațe tot dar miasnicheani fracțiantă. Hoia ca patma bane, așa tot vaneseană, voia ca paia ghet. Dar e din ce hangare, linel haastani, amina dajan. Bolșevicii au recavanerit, mecă ca mete, ca raulce, n-am tamă casieni. E vespe șarna, nu nici că n-am audios figurnele, sunt avise ca matarbecheane. Dar când pești vor vad haerene, cam Iran zevob, Iran spatke, psilele, nici nu e vor ca ne dăm zaile servastă, bățet pe se, ale se ghet miastica, ne zbața ruțun cere. E pe se nercaiați nu. Bați elipat, nu știu, verați un hecheati, izg voci hecheate. Nae, vor, Peter Vena, napstambuțun, urei cu amiste veți. Եվ դուք տեսաք, մենք տեսանք, որ ինչ դժվարությամբ ճնշվեց, բոլշևիկները դժվարությամբ կարողացան ճնշել այդ ապստամբությունը, հիշում եք Երևանի վրա 3-4 գրոհ արեցին փետրվար մարտ ամիսների ընթացքում, և միայն վերջում հաջողության ասան պարտվել, և նույնը Սյունիքի մասով, Սյունիքը չկարողացան զենքի ուժով նվաճել ամբողջ 20 թվականի երկրորդ կեսի ուղությամբ, և հետո անցան բանակցությունների, այս երկու գործոնը ստիպում է, որպեսզի Bolșevicii Հայաստանում կտրուկ փոխեն իրենց քաղաքականությունը, և սա է, այսպես ասած, Միասնիկյանի քաղաքականության գաղտնիքը. Եվ սա տևում է բավականին երկար իդեպ ժամանակ, սրա շորշոկները ամբողջ համարյա 20-ական թվականներին տևում է, երբ որ արդեն հասկանում են, որ էլ չկա, այսպես ասած, ապստամբությունների վտանգ, դիմադրության վտանգ, այդ ժամանակ շատ ավելի կոշտանում է, և նույն Միասնիկյանը հենց այդ ֆրակցիան, այսպես ասած, ուղարկում են թոշակի։ Մենք դա կտեսնենք դեռ։ Բայց սա էլ եմ ուզում շեշտեմ, սա կարևորագույն պահ է, որը մինչև հիմա մեր պատմագիտությունը չի ասում, և այստեղ ինչ եմ նաև հիշատակում, տես մի հատ թեմա կա, որ այս վերջին տարիներին էլ մեկ-մեկ պոպուլար է դառնում, կարող ոչ լայն շրջանակներում, բայց փորձում են այս թեման գցել, Միասնիկյան թե նժդե հակադրում են իրար, և ուրեմն ուզում են ցույց տալ, որ դե գիտեք ինչ այդ նժդե բան, որ ասում եք, դա չի ճիշտ ճանապարհ, այ ճիշտ ճանապարհը ճիշտ քաղաքականությունը Միասնիկյանն է։ Ես առանձին շատ հետաքրքիր թեմա է, հիմա իհարկե չեն կարող սա բացել, ճիշտ չի հիմա սենց ձեռի հետ սա բացել, բայց մի բան այս պահին ամրագրենք ու այսօր արդեն ավարտենք, նույնիսկ եթե ընդունենք, որ այդ Միասնիկյանի, հա, այդ նոր քաղաքականությունը ինքը ինչ-որ, այսպես ասած, ու որոշ օգուտներ է բերել երկրին, իհարկե բերել է, համեմատած նրա հետ ինչ եղել է, դրա հիմքում հենց նժդեհի տիպի մարդկանց դիմադրությունները, Միասնիկյան երբեք Հայաստանում չէր հայտնվի, նախ իրան չէին էլ ուղարկի Հայաստան, ուղարկել են, որտեղ ուզեցել են մի հատ ուժեղ ֆիգուր ուղարկեն, որ Հայաստանը իրանցով անեն, որտեղ տեսել են, որ այդքան հեշտ չի մարսվում այս երկիրը, և երկրորդ էլ եմ ասում, այդ կուրսի փոփոխության հիմքում դիմադրությունն եղել, և եթե չլիներ նժդե, չլիներ դիմադրությունը, ոչ միայն չէր լինի Միասնիկյան, այլև այդ քաղաքականության հնարավորությունը իսկ չէր լինի, և չէր էլ փոխվելու։ Ուզում եմ Միասնիկյանը գար, ուզում եմ, չգիտեմ, Պյասնիկյանը գար, հազար ներեղություն ես մի քիչ գրեհի կալամբուրի համար, չէր փոխվելու։ Փոխվել է, որտեղ եղել է դիմադրություն։ Եվ այն, որ մեր կրթված խավը, մեր գիտնականները, մեր այսպես ասած հրապարակով հրապարակախոս ասեմ, չգիտեմ, հրապարակային դեմքերը չեն կարողանում, չեն ուզում մեր ժողովրդին այս պարզ ճշմարտությունները ամենուրա ռեժիմով բացատրեն, որպեսզի մարդիկ հասկանան, ինչպես է այս աշխարհում կառուցված օրինաչափությունները, այսինքն պարզ բաներ են, այսա մեծագույն մեր խնդիրներից մեկն է, թե չէ մեր պատմությունը մեզ ամեն ինչ տալիս է, ամեն ինչի դասը մենք ունենք, և սա կարևորագույն, շատ պարզ, բայց կարևորագույն դասերից է, դիմադրել ես, ապստամբել ես, ստանում ես արդյունք, նույնիսկ եթե պարտվել ես, տեսեք, կողքից որ նայում եք, դե մտածում եք, այդ փետրվարյան ապստամբությունը անիմաստ էր, իմաստ չուներ, դե մեկը ինչ պետք է անեին, այդ ամբողջ պլանն էլ, որ ենթադրաբար կար մեծ ապստամբության ամբողջ Կովկասովյան չի լինում, դե պարզ է, մերոնք էլ առանձին իրանց ուժերով, երկու ամիս էլ, որ դիմադրեն, դա ահագին մեծ իրականում զարմանալի արդյունք է, հաջողություն է, բայց ավել դիմադրելու, ասենք, որն էր իմաստը կամ նույն Սյունիքը, Սյունիքը էլ ավելի երկար դիմադրում է, բայց մենք տեսնում ենք, որ ոչ, ունեն դրանք նշանակություն, նույնիսկ պարտված, նույնիսկ ձախողված դիմադրությունը քեզ տալիս է շատ կոնկրետ արդյունք, մոտ 10 տարի փետրվարյան ապստամբությունից հետո, մոտ 10 տարի մինչև 30-ական թվականներ, երբ որ
փոխվեց ավելի սենց այդ Ստալինյան դիկտատուրայի ժամանակը եկավ սովետական 10 տարի արդյունք է տվել 10 տարի Հայաստանում շատ ավելի մեղմ քաղաքականություն են վարել բոլշևիկները 10 տարի շատ ավելի հանդուրժող են եղել մտավորականության նկատմամբ 10 տարի ավելի հանդուրժող են եղել գյուղացիության նկատմամբ եւ այլն հայկական մշակույթի նկատմամբ Եվ այլն, եւ նույնիսկ մարդիկ, որոնք հակաբոլշևիկյան պայքարի են մասնակցել, հետագայում այս նոր սովետական Հայաստանում այդ մի 10 տարի նորմալ հանգիստ ապրել, հետո նորից սկսել են հետապնդումներն ու հալածանքները, բայց այս 10 տարվա արդյունք տվել է, եւ նույնիսկ ավելին ինչ-որ չափով քան 10 տարի, թե հիմքերը ամեն դեպքում, որքան է Ստալինի ժամանակ կտրուկ փոխվեց ամեն ինչ, որոշ հիմքեր մնացին, որոնք միջև սովետական Հայաստանի ավարտ այդպես էլ մնացին Այդպես էլ մնացին այդ հիմքերը եւ նույնիսկ թեկուզ ասենք պատմագիտության մեջ թեկուզ այն որ բոլշևիկները որոնք կյանքում այն մարդիկ են իրենց սխալը չեն խոստովանում բոլշևիկյան այս բանի մեջ միշտ գրվել է որ արդեն այն պատմագիտության մեջ որ օրինակ ես եմ ասում որ այ այդ Կասյանի կառավարությունը սխալ քաղաքականություն էր վարում այսինքն Փետրվարյան ապստամբությունը որքան էլ իրանք փնով էին քննադատեին եւ համարեին այդ ապստամբություն չէին ասում իրանք ասում էին Փետրվարյան ավանտյուրան սիրում են չտես բարեր այն ժամանակ դե անիմաստ ավանտյուրա բան այդ ավանտյուրան իրանք մասնակիորեն ընդունում էին որ դա որոշ չափով օբյեկտիվ արդար հիմք ուներ։ Ընդունում էին, ասում են, դե հա, գյուղացիությունը օրինակ անցավ այդ ավանտյուրիստների կողմը, որովհետև բոլշևիկները սկզբում սխալ քաղաքականություն էին վարում, ասիկա նույնիսկ սա էին ընդունում։ Այսքանը այսօր ես հուսամ այս հիմնական միտքը կարողացա հասցնել տեղ եւ էլի կփորձեմ անընդհատ բանանել, որ դիմադրությունը նույնիսկ ձախողված արդյունքով մեկը բերում է որոշակի հետևանքների, որոշակի արդյունքների անիմաստ չի անցնում, էներգիայի ծախսը անիմաստ չի անցնում։ Սրա մասին է այսօր ուզում խոսենք, կշարունակենք մյուս անգամ։